պետական բյուջեով անցյալ տարվանից սկսվել են մեծածավալ էլի աշխատանքներ, որոնք որ ուղղված են ինչպես Երևանի բժշկական հաստատությունների, այնպես էլ մարզային բժշկական հաստատությունների արդիականացմանը։ Նախատեսված է անցյալ տարվանից սկսվել են նախահաշվային աշխատանքները 12 բժշկական հաստատությունների, որոնցից երկուսը Երևանում են, նոր ինֆեկցիոն հիվանդանոցի նախագծանախահաշվային աշխատանքներն են մոտակա ժամանակներս կավարտվեն, և հոգեկան առողջության պահպանման կենտրոնի նախագծանախահաշվային աշխատանքները արդեն իսկ ավարտված են։ Երկուսում էլ կան, ուրեմն, ինչպես կառուցման մաս, այնպես էլ հիմնանորոգման մասեր, և հապակը, ուրեմն, հոգեկան առողջության կենտրոնը մոտավորապես կունենա 425 մահճակալ հզորություն, իսկ նորքը 230 մահճակալ հզորություն կունենա։ Հիմա որքան ունեն, ինչքան են ավելացնում։ Նույնն է մնում, մոտավորապես նույնն է մնում։ Մահճակալները նույնն են մնալու։ Մահճակալները նույնն են մնալու, մահճակալները նույնն են մնալու։ Եվ մենք մոտակա ժամանակները սկսենք երևի թե այս մոտակա 10 օրվա ընթացքում կհայտարարենք հոգեկան առողջության պահպանման կենտրոնի մրցույթը կհայտարարենք, և կհայտարարենք նաև առողջապահության նախարարությունը կհայտարարի նաև Սիսիանի բժշկական կենտրոնի վերակառուցման և նոր այնտեղ կցակառուցում ենք կառուցման աշխատանքների մրցույթը։ Սիսիանն էլ մոտավորապես ունենալու է 39-40 մահճակալ հզորությամբ լինելու։ Սրանք հայտարարվելու իրականացվելու են առողջապահության նախարարության կողմից, բայց ես ասացի, որ նաև էլի աշխատանքներ կան, որոնք որ պետական բյուջեով են նախատեսված, և արդեն իսկ մրցույթները իրականացված են քաղաքաշինության կոմիտեի կողմից, և մոտակա ժամանակները սկսվեն, արդեն կանփոփվեն նաև որ տեխնիկական վերահսկողության և հեղինակային հսկողության մրցույթները, և կսկսվեն Թալինի, Չարենցավանի և Ծաղկահովիտի բժշկական կենտրոնների շինարարության վերակառուցման աշխատանքները, վերակառուցման և շինարարության աշխատանքները։ Ծաղկահովիտում մենք ունենալու ենք նոր կառույց ենք ունենալու, նոր առողջության կենտրոն ենք ունենալու։ Թալինը վերակառուցում է նախատեսված, Չարենցավանում կցակառույցի կառուցում է նախատեսված։ Նաև հայտարարված է քաղաքաշինության կոմիտեի կողմից, և արդեն պայմանագրային փուլում են նաև Մասիսի բժշկական նորակառույց կենտրոնի շինարարության աշխատանքները կնքված են, և մոտակա ժամանակներս դրանք էլ կմեկնարկեն։